Պահանջարկի ոչ գնային դետերմինանտներից է սպառողի եկամուտը։ Ենթադրենք սպառողի եկամուտը, օրինակ աշխատավարձը բարձացել է։ Սպառողը այսօր կարող է ավելի շատ գումար ծախսել իր սիրած և անհրաժեշտ ապրանքի ձեռքբերման համար։ Հետևաբար պահանջարկը մեծանում է և կորը շարժվում է աջ։ Հաջորդ ոչ գնային դետերմինանտը սպառողի նախընտրությունն է։ Թե սպառողը ինչ ապրանք կընտրի, կախված է իր տարիքից, զբաղմունքից, անձնական բնութագրիչներից, կարող է ազդել նաև դեղի մասին գովաստը և որակը։ Այս բոլորը կարևոր գործոններ են, որոնք ազդում են պահանջարկի և պահանջարկի կորի վրա։